քննադատությունների տեղիք տվեց, որտեղ Նիկոլ Փաշինյանը սուրճի էր հրավիրում Ալիևին եւ այլն։ Ես առաջընթացից պետք է ասեմ, որ քննարկումները շարունակվում են եւ կա համաձայնություն քննարկումները շարունակել։ Չեմ բացառում, որ այդ քննարկումները կշարունակվեն մոտ ապագայում երկրի ղեկավարների ձևաչափով, ինչպես նաև արտաքին գործերի նախարարների ձևաչափով, եւ դա լավ նորություն է, եւ այն նորությունը, չէ, կոնկրետ նման բանի մասին ես տեղյակ չեմ, եւ այո, ենթադրում եմ, եւ պետք է ասեմ, որ նման գործընթացները ուղղված են խաղաղության պայմանագրի կնքման տեղի, ժամի հետ կապված, եւ հայկական կողմը եւ միջազգային բազմաթիվ գործընկերներ աշխատանքներ են տանում, որպեսզի իրականություն դարձնել խաղաղության պայմանագրի կնքումը։ Ինչ վերաբերում է քննադատություններին, ես չեմ ուզում շատ կտրուկ արտահայտվեմ, բայց կարծում եմ առիթ կլինի, ես այդ քննադատություններին էլի շատ կտրուկ կանդրադառնամ։ Քանի որ Ադրբեջանը շարունակում է պնդել այդ նախապայմանները, դրանց շուրջ ինչպես են, դրա հետ կապված Հայաստանը ինչ դիրքորոշում է։ Նկատի ունեմ, դիրքորոշումը պարզ է, դիրքորոշումը պարզ է, դիրքորոշումը պարզ է, խոսակցությունը փակուղային չի կարող լինել, փակուղային չի կարող լինել։ Առնվազն այդ, այսպես ասած, առաջարկներին Հայաստանը ունի մի քանի տարբեր լուծումների առաջարկներ, որոնք որ ադրբեջանական կողմին ներկայացվել է, եւ այդ քննարկումը տեղի են ունենում։ Էլ չեմ ասում, որ դրանք մեր ընկալմամբ որևիցե ձևով չեն կարող եւ չպետք է խոչընդոտեն խաղաղության պայմանագրի կնքմանը, որովհետեւ այն մտավախությունները, որոնք որ հնչեցնում է Ադրբեջանը, իրականության մեջ, իրավական դաշտի մեջ գոյություն չունեն։ Կրկնում եմ, գոյություն չունի իրավական դաշտում, հայկական իրավական դաշտում նման խնդիր, որը որ այսօր հնչեցնում է Ադրբեջանը, բայց քննարկումները շարունակվելու են, մենք այդ ուղղությամբ ենք շարժվում։ Նախագահի Այո։ Իսկ դրա շուրջ ինչ որ քննարկում կա, թե ինչ Արդեն այն ինչ որ կա, ինչ որ կա, դուք գիտեք։ Իսկ պարոն Սիմոնյան, Վերջին հարցն է։ Երկու հարց ուրեմն։ Չէ, ձեր վերջին հարցն է։ Ընդդիմադիրները ասում են, որ ռազմաբազայի, ես այդ հարցը ձեզ նաև ասուլիսին տվեցի, որ այդ երրորդ ուժերի մասին այդպիսի քննարկում Հայաստանի եւ կարող է Հայաստանի Հանրապետությունը չի քննարկում ռուսական ռազմաբազայի Հայաստանի Հանրապետության տարածքից հանելու հարց։ Բայց պարոն Սիմոնյան, այդ կետը երրորդ ուժերի ներկայության մասին կարող է ինչ որ X փուլում, օրինակ, Ադրբեջանը մեկնաբանել նաև եւ ներկայացնել որպես պահանջ ռուսական ռազմաբազան հանելու։ Նախ խոսքը գնում է սահմանների մասին, ոչ թե Հայաստանի Հանրապետության մասին։ Հիմա հայ-թուրքական ինչ։ Չէ, դա աբսուրդ է։ Չէ, աբսուրդ է։ Որովհետև այդպիսի դիրքորոշում մեկնաբանում Աբսուրդ է, դա աբսուրդ է։ Դա աբսուրդ է, դա աբսուրդ է։ Նման բան չի քննարկվում, ձեզնից եմ լսում ու չի էլ կարող քննարկվել ու տենց բան չկա։ Մի խոսքով, չգիտեմ, ով է տենց խելացի բաներ ասում։ Ռոբերտ Քոչարյանը իր հարցազրույցում, ի թիվս այլ հարցերի, խոսել է նաև կոռուպցիայից եւ ասել է, որ Նիկոլ Փաշինյանը ըստ էության Հայաստանի ամենահարուստ մարդն է եւ այնտեղ կասկածներ կան, որ այդ ամեն ինչը կոռուպցիոն ճանապարհով է եղել։ Դե կարծում եմ ինքը պետք է բժշկի դիմի, եթե տենց հայտարարություններ է անում, որտեվ Նիկոլ Փաշինյանը ամենաբաց երկրի ղեկավարն է երբևիցե Հայաստանի Հանրապետությունում եղած եւ Հայաստանի Հանրապետությունում բոլորը գիտեն, թե ով է ամենահարուստ երկրի ղեկավարը եւ ում դեմ է այս պայդրությամբ 200 միլիոն դոլար։ Իսկ ես չեմ նայել այդ, այսպես ասած, ասուլիսը, որը ես ասուլիս չեմ համարում, հարցազրույցը ես չեմ նայել եւ պետք է ասեմ, որ ավելի լավ կլիներ ինքը խոսեր այդ 200 միլիոն դոլարը վերջը Ղարաբաղից էին բերել, պապն էր կտակե, Ալբանիայից էին ստացել որպես օգնություն, թե որտեղից է այդ 200 միլիոն դոլարը, էլ չեմ ասում մնացած ունեցվածքը, որը որ մենք դեռ գիտենք, հələ այսքանը գիտենք, հələ այսքանի հայց ներկայացվել է, հələ ինչքան բան է բացահայտվելու, թող դրա մասին խոսա, անպայման կնայեմ, անպայման կնայեմ, չեմ կարծում, որ կկարողանա բացատրի, որովհետև այդ արդարանալուն միտված հարցազրույցը, որը ինքը տվել է, իրան չի փրկելու։ Հայաստանի Հանրապետությունում Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ վերաբերմունքը վաղուց ձևավորված է։ Նույնիսկ պատերազմից հետո շատ ու շատ մարդիկ իրա դեմքի ջղաձգումները հանրապետության հրապարակում տեսնելուց հետո որոշել են գնալ քվեարկության, որ հանկարծակի այդ օտարը Հայաստանի Հանրապետությունում, այդ մարդասպանը, այդ կոռումպացված անձնավորությունը, որը Հայաստանի Հանրապետություն խոպան էր եկել իր թայֆայով, հանկարծակի իր թայֆայով, հանկարծ չվերադառնա Հայաստանի Հանրապետություն։ Օտար է ինքը, իր մտածելակերպը, իր գործելաոճը հայ մարդուն օտար է եւ ինքը օտար է Հայաստանի Հանրապետությունում։ Ինքը հայ ժողովրդին վերաբերվել է որպես խոպանի տեղ, Հայաստանին վերաբերվել է որպես խոպանի տեղ, իրանք եկել են ստեղ փող աշխատելու, մարդ սպանելու, իրանք մարդասպաններ են։ Իրանք մարդ, այո, այո, ինչ անենք, տարբեր տեղերում Հիտլերն էլ շատ բան է ստացել, տոկոս է ստացել, բայց դա չի նշանակում, որ ինքը մարդասպան է։ Քոչարյանին մարդ սպանելով դուք Իսկ ինչի պետք է ինչ-որ մեկը տեսնի մեկին մարդ սպանելու ժամանակ, որպեսզի դուք Հիտլերին տեսել եք մարդ սպանելուց։ Տեսել եք։ Դե ես էլ ասում եմ, ես համարում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը մարդասպան է, իր ձեռքերը արյան մեջ են, ինքը թալանչի է, ինքը Հայաստանի Հանրապետությանը վերաբերվել է որպես խոպանի տեղ։ Ու հիմա էլ է տենց վերաբերվում։ Հարգելիս, գիտեք ինչ, այդ ով որ տենց բան է հիշացնում, ամենաստոր մարտավարությունն է բան անում, վերցնում, որովհետև 3-4 ավտո առաջ դժբախտ պատահարը, մի բան է, երբ որ մեկին ասում ես տարեք սպանեք կամ խումբ ես ստեղծում կամ հրաման ես տալիս, հետո վեր ես կենում սուտ ես խոսում դրա մասին, ասում ես մարդիկ կրակում էին, թաքնվում էին, մարդ ես գնդակահարում Հայաստանի Հանրապետությունում, եւ մի բան է, երբ որ ճանապարհատրանսպորտային պատահար է լինում, եւ այդ աղջիկը, որ մեր համար շատ մեծ ցավ է, վախից, այդ արագությունից, վախից չհասկանալով ինչ ա, հետ է վազում եւ 3 ավտո առաջ այդ համեմատությունը, մի րոպե, մի րոպե, մի րոպե, հանկարծ չմտածես, քեզ եմ ասում, ես քեզ շատ մեծ հարգանքով եմ վերաբերում, ինչպես բոլորին, բայց այդ մարդիկ, այն մարդիկ, ովքեր փորձում են այդ բանը շահարկեն, ստոր են եւ շատ վատ բան են անում քաղաքական դիվիդենդ շահելու համար, տես բան են անում, համեմատելու բան, հա, դա։ Օրական, մի րոպե, օրական ցավոք սրտի կա պատասխան, տես բան չկա, որ Հայաստանում։ Թողեք, Հայաստանի Հանրապետությունում չկա դեպք, որ պատասխանատվություն չկա, անկախ նրանից ինչ պաշտոնյաներ են, ինչ աստիճանի պաշտոնյաներ են, չկա տենց դեպք, չկա ու չի լինելու։ Ռոբերտ Քոչարյանն ասում է, որ ընդդիմախոսները մեղադրում են, եթե որ դուք ասում եք Քոչարյանի ձեռքերը արյունի մեջ են, նաև ձեզ մոտ 5000 զոհեր ունենալու Եվս մեկ անգամ ասեցիք 5000, ես ձեզ հարցազրույց չեմ։ Մոտ չի կա, չի կարելի։ Կլինի մոտ մեր երեխեքի մահվան թիվը չավելացնենք։ Մարդկանց, ներողություն, 50 թիվը ես տենց բան եմ ասել։ Հասկանալի է, որտեվ թիվը հստակ չէր։ Հիմա երբ որ թիվը հստակ է, ասենք 3998-ը սարքել 5000 պայմանական եւ ասել այս պահի դրությամբ մեր ինֆորմացիայից ելնելով 50 էս կողմ, 50 էն կողմ դեռ չենք կարող ասել, նույն բանն է։ Հո, լսեք, ձեզ թվում է, ձեզ թվում է այդ ամեն բառը վերցնելը, տենց պտտացնելը, այս մարդիկ էլ որ նստած են էկրանների դեմը, հիմար են, չեն հասկանալու որտեղ որ ինչ է ասվել ու որտեղ ոնց է պտտացվում, չէ, տենց չի լինի։ Տենց չի լինի, վերադառնանք ձեր հարցին։ Մեզ մեղադրում են։ Հա, լսել եմ, որ Քոչարյանը ասում է Հայաստանն էր մեղավոր եւ հայերն էին մեղավոր, որ 44-օրյա պատերազմ տեղի ունեցավ։ Ուզում հասկանամ, պատերազմի ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության եւ Ղարաբաղի վրա հարձակում ա լինում, են զինվորները, որոնք որ մահացել են, եւ այն պատերազմը, որը որ եղել է ոչ մեր պատճառով, ոնց կարելի է կապել քաղաքական ղեկավարության հետ, ուզում եմ հասկանամ։ Հիմա եթե ես հարձակվեմ ձեր վրա, ներողություն եմ խնդրում, եթե ես հարձակվեմ ձեր վրա, դուք եք, այ ապրեք, за что, ուրեմն դուք եք մեղավոր, լուրջ, այդ ոնց է տենց ստացվում։ Ասում է Փաշինյանը ճանաչել էր Արցախն Ադրբեջանի կազմում արդեն եւ չպետք է շարժել։ Չէ, տենց չի ասում նախ, հետո Ղարաբաղի ճանաչումը եղել է Պրահայում, արդեն պատերազմից հետո, պատերազմից հետո է եղել, եւ դրանք համեմատությունները անցկացնել, ես հասկանում եմ, շատ անգրագետ մարդու համար դա շատ բաց գործելաոճ է եւ հայտնի գործելաոճ է։ Հուլիսյան մարտերն էլ հիշեցնում, ավելի շուտ բանից։ Դե գիտեք ինչ, հիմա գիտեք ինչ, մի կասի դե ես դա նկա, լսեք, քաղաքական գործիչները շատ հաճախ նման բաներ ասում են, ես էլ եմ նման բաներ անում, մնացած քաղաքական գործիչներն էլ են նման բաներ ասում, բայց կա փաստ։ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջեւ լարվածություն 2018 թվականին լավատեսություն չէր ներշնչում, ցիտում եմ Սերժ Սարգսյանին, եւ գտնվում էր փակուղում, դրանից առաջ կար ապրիլյան պատերազմ, հետո իրանք անընդհատ, երբ որ ընտրություններն էր վարչապետի 2018 թվականին, ասում էին, բա Ղարաբաղի հարցը ոնց է, բա ստեղ, չեք հիշում, ստեղ վարչապետին հարցեր էին տալիս դրա հետ կապված, մենք էլ զարմանում էինք, ասում ենք, ինչի հետ է դա կապված, կապված էր նրա հետ, որ մենք շատ լավ գիտեին, որ պատերազմը սպասվում, եւ այդ պատերազմը իրենք որոշեցին թողնել եկող իշխանությունների վրա, որովհետև եթե Աստված մի արասցի, եթե Աստված մի արասցե, օրինակ Սերժ Սարգսյանը լիներ երկրի ղեկավար կամ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը լիներ երկրի ղեկավար, իրանց Հայաստանի ժողովուրդը չէր խնայելու եւ չէր ներելու եւ չէր հասկանալու ինչը արեց 2021 թվականին մեր հետ։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանն ասում է, որ 2021 թվականին, այո։ Ռոբերտ Քոչարյանն ասում է, որ հայ-ռուս պարտության սիմվոլը չի կարող արժանապատիվ խաղաղություն բերել եւ ոչ մի խաղաղության փաստաթուղթ էլ չի լինելու։ Նախ իրանք դա ասում էին հենց պատերազմից հետո, եւ երկրորդը Ռոբերտ Քոչարյանը, երբ որ պարտության սիմվոլներից է խոսում, թող հիշի, որ ինքը երբևիցե հաղթանակ չի տարել քաղաքական դաշտում, նա միշտ պարտվել է բոլոր ընտրություններում, իսկ պատերազմի դաշտում իր անձամբ իր մասնակցության հետ կապված, այ լավ հարց տվեցիր, ասիր դու անձամբ տեսել ես, դու անձամբ տեսել ես Ռոբերտ Քոչարյանին պատերազմի դաշտում չի հաղթել։ Ես կարամ դրան հարցով պատասխանեմ, թեկուզ հռետորական, որ կողմից, որ քո կողմից պատասխանի կարիք չի լինում։ Իսկ դուք տեսել եք իր մարտավարական անցած ուղին եւ այդ մարտավարական անցած ուղու ապացույցները։ Ես անձամբ կարծում եմ, որ շատ մեծ կասկածի տակ է։ Միակ հին վիդեոն, որ տեսել եմ, այդ որ Լևոն Տեր-Պետրոսյանը իրան հարցնում է, ասում է՝ հայր մերը գիտես, դրանից առաջվա տեսանյութ ես չեմ տեսել, իսկ ես այնտեղ տենց մարտական ուղի անցած խիզախ մի զինվորի, մի ոյնիչ տեսա։ Գրքի մեջ լավ նկարագրել է ինքը։ Դուք իրա գիրքն էլ եք կարդաց, Աստված իմ։ Նիկոլ Փաշինյանը Պարոն Սիմոնյան, Էդ էլ ասեմ, այդ ձեր ընտրությունն է, բայց ոնց կարելի է Քոչարյանի գիրք կարդալ։ Սիմոնյան արդեն մի քանի հարց տանք, էլի։ Հայ-ռուսական հարաբերությունը Ռոբերտ Քոչարյանը նշում է, որ հայ-ռուսական հարաբերությունները պետք է ռազմավարական մակարդակի վրա բերվի, եւ նա ըստ էության Ռոբերտ Քոչարյանը, եւ նա ըստ էության ասում է, որ միութենական պետության մասին երբևէ խոսակցություն չի եղել, Բելառուսի նախագահը անգամ իրեն այդ մասին երբևէ չի խոսել, եւ այս ամենը կեղծ օրակարգ է եւ միտումնավոր իշխանությունը այս օրակարգը բերում է առաջ, որպեսզի լարվածություն ստեղծի ժողովրդի մոտ, որ մենք ինքնիշխանությունը, այսպես կամ անկախության պահապաններն ենք, իսկ Ռոբերտ Քոչարյանը ուզում է միութենական պետության մեջ մեզ մտցնել։ Բայց նախ ինքը իր նախ Բելառուսի նախագահան դրա մասին բարձրաձայն ասել է։ Իսկ մենք բոլորս լավ գիտենք, որ քաղաքականության մեջ հաճախ լինում է, որ մեկ-մեկ ոչ ուղիղ ձևով է ասվում այն բաները, որը որ պետք է ասվի։ Հիմա պարտադիր էր Ռուսաստանի Դաշնության նախագահը նման հրապարակային մեզ առաջարկ աներ։ Չէ, չէ, քաղաքականության մեջ հաճախ տես բան, իսկ Բելառուսի նախագահը, որ այդ միութենական միության եթե ոչ հավասար, ապա առնվազն երկրորդ ներկայացուցիչն է, ասել է։ Մյուսը, Ռոբերտ Քոչարյանը իր ասուլիսներից մեկի ժամանակ, այն որ ասում էր վերպետական որևիցե, ինքը դրա մասին խոսել է։ Նաև այն մարդկանց, այն քաղաքական ուժերին, օրինակ Վարդանին Ղուկասյան, որ իրանք պաշտպանում են, այդ մարդը արդեն բաց է ասել։ Այսինքն ինչ, ուզում եք այդ ամեն ձև այդ խուսափել, ասել, դե ես չեմ ասել, ուրեմն հիմա ես հարցազրույց տամ, վարչապետը ասի, դե ես տես բան չեմ ասել, ասենք ինքն է ասել։ Օրակարգում նման հարց չկա եւ նման մտադրություն չկա, ուղղակի սա կեղծ օրակարգ է։ Ում օրակարգում։ Առհասարակ Ռուսաստանի օրակարգում եւ ինքը չէ, որ դա պետք է իրականացնի։ Լսեք, երբ որ կռնի պատասխանեմ։ Չէ, շարունակեմ ուղղակի, ասում է 10 տարի իշխանության եմ եղել, եթե պետք լիներ, այդ ժամանակ կդառնայինք, եթե ցանկանայի դառնալ միութենական պետության անդամ։ Դե նախ եւ առաջ այդ պրոցեսը պետք էր տնտեսական առումով վերջ ավարտին հասցնել եւ դրա համար տեղի են ունենում գույք պարտքի դիմաց գործարքները, գազատարի, դուք հասկանում եք, որ ասենք այն ինչ որ մենք էներգետիկ առումով հիմա կախվածություն ունենք, այդ դրա պրոբլեմը եւ դրա հիմնական անողը Ռոբերտ Քոչարյանն է։ Դուք հասկանում եք էդի։ Գնացել է, եղել է, կներեք էլ ժողովուրդը թողներ ինձ հայերեն ոչ այդքան հայերեն ու գրական բառեր օգտագործել, գնացել է խողովակը, որը որ նախատեսվել է Հայաստան այլընտրանքային էներգակիր գազ բերելու համար, բանը փոխել է տրանզիտայինից, որ թեորապես եմ ասում, որը որ կարար օրինակ Հայաստանի տարածքով Վրաստանին գազ մատակարարեր, բանը փոխել է, դիամետրը փոքրացրել է, Բա այդ նախապատրաստական փուլը, կապը, դուք հասկանում եք, ասենք, չգիտեմ, հեղափոխություն անելու համար Լենինի այդ տենց հիմնական սկզբունքներից մեկը, որ դու պետքա կապը վերցնես, կապը Արմենտելը, հիմնական բաները հանել, այն 200 միլիոնը, տեսեք ինչ, 250 միլիոնի դիմաց, որ հիմա մեղադրվում են, հա, ինքը 200 միլիոնի համար, 250 միլիոնի դիմաց տվել է այլ երկրի, էլ չեմ ասում, որ ներողություն, բայց ստեղ էլ է ինքը ստում, որովհետև այն ժամանակ այտենց օրակարգ Ռուսաստանը դեռ չի ունեցել, օրակարգները փոխվել են, ասենք այն օրակարգը, որը ունեցել է Ռուսաստանը 2000 թվականին, այնտեղ խոսացվել է Ռուսաստանի ՆԱՏՕ-ի անդամ դառնալու մասին։ Լուրջ եք ասում, այսինքն ինքը ում է ուզում էշի տեղ դնի։ Ինքը մտածում է, որ ինքը անգրագետ է, մնացած բոլորը անգրագետ են, իսկ ինքը անգրագետ է, ինքը անգրագետ է եւ անգրագետ է։ Պարոն Սիմոնյան, Շողիկ, մի րոպե, պայլակ։ Տեսեք, մի քանի օր է Աննա Հակոբյանը գրառումներ է անում տարբեր քաղաքացիների վերաբերյալ նրանց ոչի, տխմար անվանում, տգետ եւ ըստ էության, եթե արձագանքում է ու իրեն վերաբերյալ, հա, հայտարարությունները, քննադատությունները, վիրավորանք ու զրպարտություն է որակում, ինչու դատական, հա, հայց չի ներկայացնում եւ այնուամենայնիվ մարդկանց ինքը, հա, նման կերպ է արտահայտում, եւ զուգահեռ իրականացնում կրթվել է նորաձև է արշավը։ Նախ ես տեղյակ չեմ, որ նման դատական հայց կամ որևիցե բան չկա, ես դրա մասին տեղեկություններ չունեմ։ Երկրորդը այսօրվա մեդիա դաշտի եւ ցանցերի, սոցցանցերի տենց բացի թողի իրավիճակում ես համարում եմ, որ յուրաքանչյուր մարդ, նաև հրապարակային մարդ ազատ է արձագանքել այն ձևով, ինչ ձևով որ ուզում է, եւ կարծում եմ, որ այն համեմատականներ ինչ որ անցկացնելը անցյալի հետ կապված անտեղին են, որովհետեւ նախ եւ առաջ անցյալում որևիցե մեկի կնոջ, չեմ ասում երկրի ղեկավարի կնոջ, եւ որևիցե մեկի կնոջ մասին մի լրագրողից սկսած իրենց տենց դուխով հիմա բլոգեր եւ քաղաքական գործիչ անվանող մարդկանցով վերջացրած հələ փորձեին մի հատ մի տառ այս կոմենկում բանեն գրեին, այնքան կծեծեին, էշին քեռի կասեր, այնքան կծեծեր։ Այսօր որևիցե մեկ թող Շողիկ, այլ կներես, ես քո հետ լրիվ համաձայն եմ, դու աշխարհի ամենաճիշտն ես, բայց ես եմ հիմա խոսում։ Եվս մեկ անգամ ընդհատեցիր, էլ ընդհանրապես քո հետ չեմ խոսի։ Եվ այն այո, իրավական երկիր է, եւ այն իրավիճակում, երբ որ ինչ որ մեկը մտածում է, որ իրան ինչ որ մեկը վիրավորել է, այդ թվում այն մարդիկ, ում մասին դուք ասեցիք, թող դիմեն դատարան իմ կամ Տիկին Հակոբյանի դեմ։ Ինքը ինչու չի դիմում դատարան։ Խնդրեմ։ Պարոն Սիմոնյան, ազգային ժողովի ամբիոնից հայհոյանք հնչեցնելն էլ է, ուղղակի տեսակետ հայտնելու հարց ու հեռուստադիտողը, հա, այդ ուղիղ եթերով թեկուզ նայող մարդիկ պետք է դատի տան, օրինակ Արսեն Թորոսյանին կամ Լևոն Քոչարյանին, որ իրենք ստիպված են լինում լսել այն, ինչը չպետք է լսեն խորհրդարանական երկրի ամբիոնից, հա, ազգային ժողովի։ Նախ եւ առաջ այդ ամենը սկսվեց նրանից, որ ձեր նշած մարդը, Քոչարյանի փոքր տղան, որոշեց սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնել ազգային ժողովի դահլիճում, չնայած նրան, որ այնտեղ կային կանգնած կանայք, կան հղի պատգամավորներ ունենք, մենք հղի կանայք ունենք, պատգամավորներ ունենք, եւ եթե կա, վերջացնեմ, հա, եւ հնչեցրեց սեռական բնույթի հայհոյանքներ։ Դրան ի պատասխան ասվել է, որ այն ամեն ինչ, ինչ որ հնչեցվել է, վերաբերելի է նաև ձեզ, եւ դա ձեզ է վերաբերվում, եթե դուք նման բան եք ձեզ թույլ տալիս։ Ինչ վերաբերում է քաղաքացիներին, ես կարծում եմ քաղաքացիները իրենց գնահատականը կտան, եւ ես ձեզ վստահեցնում եմ, նաև քաղաքական գնահատականը չի դադարելու այս դահլիճում հնչել, եւ այն ինչ որ պարոն Քոչարյանի փոքր տղան իրեն թույլ է տվել, պետք է քաղաքական առնվազն հետևանք ունենա եւ ունենալու է, դրա մեջ որևիցե մեկը չկասկածի։ Նա ձեզ զգուշացրել է, ասել է, եթե շպրտելու լինի, դուք բարձր եք նստված, զգուշ եղեք, որտեվ ավելի ցավոտ կլինի ձեզ ամբիոնից։ Գիտեք, այստեղ խնդիրը ինչումն է կայանում, պետք է հասկանանք ով է նա, ով է նա։ Բացի հայտնի երգչուհու ամուսին լինելու եւ մարդասպան, չընտրված, կոռումպացված երկրի ղեկավարի տղա լինելու, ինքը ով է, ուզում հասկանամ, քաղաքական գործիչ է։ Օրինակ, տեսեք, Սեյրան Օհանյանի պարագայում այդ մարդը ունի ինչ-որ ռազմական անցած ուղի, հա, Արծվիկ Մինասյանի պարագայում քաղաքական գործիչ է, որը ունի մեծ անցած ճանապարհ։ Ով է նա։ Ոչ մեկ, նա ոչ մեկ է։ Նա, ասեցի, հայտնի երգչուհու ամուսին է, իր ամենամեծ ձեռքբերումներից մեկը, անձնական ձեռքբերումը դա է, երկրորդ ձեռքբերումը դա այն է, որ ինքը ինչ-որ մեկի տղան է։ Երբ որ ինքը կգիտակցի, թե ինքը ով է, նոր կկարողանա հոխորտալ ազգային ժողովի փոխոսնակի ուղղությամբ, ազգային ժողովի պատգամավորների ուղղությամբ, էլ չեմ ասում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի ուղղությամբ։ Տեսեք, ես բավականին սուր եմ խոսում հաճախ եւ բավականին կտրուկ գնահատականներ եմ ինձ թույլ տալի, բայց ես երբևիցե ասելով, որ Ռոբերտ Քոչարյանը հանցագործ է, ասելով, որ ինքը մարդասպան է իմ համար, ես գիծ կա չեմ անցնում։ Ես ինձ թույլ չեմ տալի ասեմ, որ չասեմ ինչ, նույնիսկ օրինակ չբերեմ, որտեվ կա գիծ, որտեղ եթե ես դա այդ գիծը անցնում եմ, այդտեղ ես եմ դառնում ավելի վատ իրավիճակում։ Ինքը անփորձ ջահել է, որը որ, ասեցի, միակ առավելությունը ունի։ Ու իր տեղը, իրան իմ գործընկերները, ես երկրում չէի, 4-5 օր աստեղ էի, նիստերի էր գալիս, գալիս էր այգում նստած էի սրճանում, անցնում էր, տենց 4-5 օր աստեղ էի, բան չէր ասում, բան չէր ասում, հենց էստեղ չէ, եկավ ելույթ ունեցավ, բայց գալու է, չէ դահլիճ, բայց հուսամ ոչ մի բան, ոչ մի բան, ոչ մի բան, քաղաքականից բացի ոչ մի բան, ես իրանց մակարդակին չեմ, ես ոչ մարդասպան եմ, ոչ ինչ որ մեկին դուրս ամբիոնից ներքև շպրտող եմ։ Ես այն մարդն եմ, որը կանոնները։ Այո, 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 ասել եմ ու նորից եմ ասում, ով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նիստերը խաթարի, ես իրան դուրս կբերեմ ու դուրս կշպրտեմ նիստերի դահլիճից, բայց դա չի նշանակում, որ այդ արտահայտությունը, այդ գողականի, այդ ինչ որ բանի, ասում եմ, ես գիտեմ ես ով եմ։ Ես իմ անցած ճանապարհը ունեմ, հա ջան։ Լևոն Քոչարյանը ձեզ գողական է գնում ԱԺ։ Լսի, ինքը ոչ մի ձև չի գնում ու ոչ մի ձև չի կարա գնա։ Ես ասեցի, ինքը կարա քոչարյանական գնա, ինքը քոչարյանական էլ գնում է ու սաղ կյանք քոչարյանական էլ գնալու է։ Ինքը ուրիշ բանի ունակ չի։ Նույնիսկ հայերեն խոսալուց խնդիր ունի այդ մարդը, ինչ ունեմ ես իր հետ։ Դուք որ ասում եք գծեր կան, որ չեմ, հա, անցնում, բայց դուք մի այնպիսի գիծ եք անցել, թքել եք քաղաքացու վրա։ Դրանից այն կողմ էլ ինչ պետք է լինի, որ դուք Ես ներողություն եմ խնդրում։ Նախ ես չեմ հասկանում, ձեզ թվում է, որ դուք ամեն անգամ էդի որ ասում եք, ես տենց պետք է ամեն անգամ նույն ֆրազը կրկնեմ։ Ես այդ մարդուց ներողություն եմ խնդրել հրապարակային։ Ես դա արել եմ։ Ես դա արել եմ տարիներ շարունակ իմ նկատմամբ ատելության եւ հարձակումների, վիրավորանքների իմ ընտանիքի անդամի ներկայությամբ ինձ վիրավորելու ընդառաջ։ Ու այն անեկդոտը ես իզուր չպատմեցի, երբ որ Լևոն Քոչարյանը ստեղ գլուխ էր գովում ու դեմքի մկաններով էր խաղում հորը նմանակելով, որ ինքը սաղ կյանք արդարանալու է եւ իրա նկատմամբ այդ ամեն ինչը նրա պատճառով է, որ ինքը այն մարդու տղան է, որը որ ինքը կա։ Ես իմ արածի համար ներողություն եմ խնդրել։ Ես անցել եմ ճանապարհ, ես դրա մասին խոսում եմ բացեբաց, ես դրա հետ կապված խնդիր չունեմ։ Կաղանորցել, որ ասում եք Լևոն Քոչարյանն ով է, լսեք, երբ որ ես քաղաքական գործունեությամբ էի զբաղվում, երբ որ ես քաղաքական գործունեությամբ էի զբաղվում, շատ ու շատ մականունավորներ կային այս շենքում, շատ ու շատ։ Նույնիսկ այդ ժամանակահատվածում մենք ելույթների մեջ, գրառումների մեջ այդ մականունները, բաները չէինք օգտագործում։ Էլ չեմ ասում, ասենք հրապարակային լկտիանալ, իսկ ինքը լկտիացել է, իսկ դրա պատասխանը լինելու է միանշանակ, միանշանակ, եւ ոչ միայն իրան, եւ մնացած այն բոլորին, ովքեր իրանց նման թույլ կտան։ Չէ, ասում եմ, որ ազգային ժողովի նիստերի դահլիճում ամեն ինչ ունենալու է իր հետևանքը, որովհետեւ ազգային ժողովի նիստերի բան խանգարում տեղի չի կարող ունենալ։ Դա օրենքով սահմանված է, դա իմ ցանկությունը չի։ Ես որ ասում եմ, ես դուրս կշպրտեմ, ես որ նկատի չունեմ, որ ես տենց ինչ որ ուժեղ գողական տղա եմ, հեսա գալու եմ, սենց բռնեմ ու տանեմ դուրս շպրտեմ, հələ վերջում եմ մի հատ էլ հայհոյեմ։ Ես նկատի ունեմ, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով սահմանված կարգ կա, որ կարող է հեռացվել դահլիճից, Հենց այդպես ասեք։ Դե կարող է հեռացվել, բայց երբ որ այդ ժամանակ գոռում, ղժում են, դու ով ես եւ այլը եւ այլը, ասենք վերջի ամենաձևով իրանց պահում են, բնական է ձևակերպումը վերաբերում է դրան, բայց դուք երբևիցե տեսել եք, որ ես ինչ որ մի պարագայում, լսի, հարցազրույցս նայել ես, ես դրան պատասխանել եմ հարցազրույցում եւ համարում եմ, որ այն թեժ պարլամենտը, որը որ մենք 2021 թվականին ունեցանք, եւ այսօր ես շատ մեծ հաջողությամբ իմ աշխատանքը կատարել եմ, շատ մեծ հաջողությամբ, որտեւ հենց իրանց նպատակը ստեղ թեժացնել էր ու հիմա էլ է դա նպատակը, որովհետեւ օրակարգ չկա։ Հələ տեսեք, տեսեք, խնդիրը գիտեք ինչումն է, տեսեք ինչից ենք խոսում, հա? Ինչից ենք խոսում։ Ինչից ենք խոսում։ Խոսում ենք վիրավորանքներից, սեռական բնույթի վիրավորանքներից, խոսում ենք իրար վիրավորելուց, իրար պիտակավորելուց, կոռուպցիայից։ Բա ի՞նչն է իրանց օրակարգը։ Կրկնում եմ, հարց եմ տալի, խնդրում եմ ձեզ, խնդրում եմ, գնացեք, երբ որ տեսնեք ընդդիմադիր լրագրողներին, հարցրեք, ասեք, հարգելիներս, այն օրակարգը, որով որ դուք եկաք պարլամենտ, ո՞րն է այնուամենայնիվ, անցավ տարուկես, ո՞րն է։ Բա ինչի իմպիչմենտի գործընթացին չեն միանում, թող միանան։ Ես այդտեղ սատարում եմ։ Ոնց։ Թող իրանք միանան, ցույց տան, որ իրանք կան։ Ես այդ առումով ես շատ համարում եմ, որ թող միանան։ Բա ինչի են հիմա իրանք իրար, այսպես ասած, գզվռտոցների մեջ ընկել։ Դե երկու վարկած կա։ Վարկած կա, որ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մեջ այնուամենայնիվ չի կարող ռեալ գզվռտոց լինի, որտեվ իրանք երկրորյակներ են քաղաքական։ Եւ երկրորդ տարբերակը այն է, որ փորձում են իրարից, այսպես ասած, բան տանել, համակիրներ տանել, որպեսզի գալիք ընտրությունների ժամանակ ավելի շատ ձայն հավաքեն, որտեվ իրանց ընտրողների դաշտը զանգվածը նույնն է։ Եւ էս է պատճառը։ Ռոբերտ Քոչարյանին դուք տեսնում եք ձեզ որպես մրցակից, որովհետև վերջին շրջանում իշխանության բոլոր ելույթները, հարցազրույցները նվիրված է Ռոբերտ Քոչարյանին եւ միտումնավոր կերպով անընդհատ Ռոբերտ Քոչարյանի շուրջ այսպես ատելության մթնոլորտ է ձևավորվում։ Մրցակից եք տեսնում։ Նախ Ռոբերտ Քոչարյանի շուրջ ատելության մթնոլորտ կա առաջի օրվանից, երբ որ ինքը դառել է երկրի ղեկավար, այդ օպերացիա Կալցոներով, հոկտեմբերի 27-ներով, մարտի 1-երով։ Երկրորդ ես Ռոբերտ Քոչարյանին տեսնում եմ միայն բանտում։ Խնդրեմ։ Ասում եք, խոստովանում եք, որ Կլինի։ Խոստովանում եք, որ չեք նայել, բայց շատ նյարդային եք արձագանքում։ Ես հարգելիս, ես որոշելիքը չի, բայց իհարկե մեր որոշելիքը չի, միանշանակ։ Բա ինչու վստահեցիք։ Ես վստահ եմ, որ կլինի բանտում, որտեղ ես հավատում եմ մեր արդարադատությանը, որտեղ ես արդարադատության հետևողը, այդ արդարադատության մեջ բարեփոխումներ անողները մեկը ես եմ, եւ ես հավատում եմ այն արդար Չեք կարողացել։ Դե գիտես ինչ անենք։ Հիմա ինչ որ մեկը ժամկետ է դրել, բայց դու պատկերացնում ես քննիչները այն ժամանակի, քննիչների մակարդակով ապացույցներ են վերացրել։ Քննիչները, որոնք հիմա հետախուզման մեջ են գտնվում, ապացույց են վերացրել, հասկանում ես, ու ասել, որ դրա, ասենք 7 տարի է անցել, էր կարող է մի 5 տարի էլ անցնի, բայց ես վստահ եմ, որ արդարադատությունը հասնելու է։ Ես նյարդային եք արձագանքում։ Ես նյարդային եմ արձագանքում, որովհետև ես կարծում եմ, որ մենք խոսում ենք բաներից, որոնք որ ակնհայտ են բոլորի համար։ Եվ ես մտածում եմ, որ ձեզ էլ է ակնհայտ։ Ես հարցազրույցը անպայման կնայեմ, մինչև հիմա չեմ նայել, որովհետև հյուր ունեմ, տեսակ հյուր ունեմ, հյուրի հետ է եւ հյուրը դեռ շենքում է եւ իր հետ սրճարանում նստած էի եւ հարցազրույցը խոստանում եմ անպայման կնայեմ, դրան կարձագանքեմ, դրա մասին կգրեմ այն ամեն ինչ, ինչ որ ես մտածում եմ, ինչպես արել եմ միշտ ու անելու եմ միշտ, արել եմ մինչև իշխանություն դառնալը, արել եմ մինչև անվտանգության աշխատակիցներ ունենալը եւ նույնիսկ դեպք ա եղել, որ ինձ վիրավորել են, հետո դրանից հետո այդ մարդու քիթն ա կոտրվել։ Ես դա արել եմ մինչև անվտանգության աշխատակից ունենալը եւ չունե, չէ, Հովհաննես Մովսիսյանն էր կողքս, ուրիշ մարդ չկար։ Եթե Հովհաննես Մովսիսյանը անվտանգության աշխատակից է, այն էլ ջղայնացել եմ, նեղացել եմ իրանից, որտեվ շատ տենց չէր մասնակցում այդ ամեն ինչին, ուղղակի բաժանում էր, բայց ես այն վաղ անվտանգության աշխատակից չեմ ունեցել, Նարեկ ջան, եւ կրկնում եմ, վաղը մյուս օրը, երբ որ ես անվտանգության աշխատակից չեմ ունենալու, այն մարդիկ, այն, յա, բարև քեզ, իհարկե, ինչից պետք է դուրս չգա, այն մարդիկ, ովքեր հիմա ինձ դրա մասին, այո, այն երկրում, որը որ ես այսօր փորձում եմ իմ համաքաղաքացիների հետ կառուցեմ, այո, կունենամ, եւ այն մարդիկ, ովքեր հիմա հոխորտում են, ասում են, դե դու անվտանգության աշխատակիցներ ես, այո, ունեմ ու պետք է ունենամ, որտեվ դա օրենքով ինձ հասնում է, բայց երբ որ չունենամ, իրանք ավելի շատ բան ունեն անհանգստանալու, քան ես։ Շնորհակալություն։